Այո։ Դուք էլ եք։ Կնայեմ կամերաներին, նոր եմ սովորում։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Պարոն Կարապետյան, երեկ դուք խնդրահարույց համարեցիք պարոն Ղազարյանի բառամթերքը, հետո ասացիք կքննարկենք, որոշում կկայացնենք եւ կհայտնենք, եւ այսօր կարծեք թե ճիշտ ենք հասկանում, որ փոխել եք ձեր դիրքորոշումը եւ այլևս պարոն Ղազարյանի ասածը խնդրահարույց չեք համարում։ Տեղի ունեցավ այդ քննարկումը, թե ոչ։ Եթերում ենք։ Խմբակցության նիստին կնայեք։ Որպեսզի մեր հայրենակիցները իմանան, Ղազարյանը անցավ նոր, մի հատ բան ասեց։ Ներողություն եմ խնդրում, հա, ներողություն եմ խնդրում։ Մեր խմբակցության նիստի ժամանակ մենք քննարկել ենք եւ նաեւ եղել է որոշում խմբակցության ներսում որոշում, որը բաժանված է երկու մասի՝ խմբակցության մեջ որոշման եւ նաեւ այն պատասխանը, որ մենք պետք է տանք։ Եւ այդ պատասխանը տրվել է։ Շնորհակալ եմ։ Տվել եք արդեն ներողություն։ Այսինքն ներողություն չի խնդրելու։ Այսպես մտածել եք, որ ավելի ՔՊԱ-ականների թիրախում է հայտնվում Էդգար Ղազարյանը, այդ վերջնամասում նստելուց տարել եք ավելի հետ, ինչով է պայմանավորված։ Դա քարտուղարին հարցրեք, իր որոշումն է, իր որոշումներն են։ Կարապետյան, բայց ձեր առավոտյան ճեպազրույցի ժամանակ նշեցիք, որ հետաքրքիր է այսօր լինելու, նաև ձեր ելույթի վերաբերյալ հետաքրքրությունը այդտեղ որն էր։ Ասեմ, սիրելի հայրենակիցներ, ելույթը, թվերը շատ կարևոր թվեր էին։ Ուրեմն Հայաստանի տնտեսական ամբողջ աճը այսօր մենք ելույթով ցույց տվեցինք, որ երկու բանից է կախված. պետական պարտքից, որը 2.5 տրիլիոն ա եղել, եւ մարդկանց վարկերից, որը էլի 2.5 տրիլիոնի կարգի ա եղել։ Այսինքն 5 տրիլիոն աճ ա ունեցել մեր երկիրը Փաշինյանի կառավարության շրջանում, որից 2.5-ը պետական պարտքն է, 2.5-ը ժողովրդի վարկերն են նոր, աճը վարկերի։ Սա ամենակարևոր բանն է։ Իհարկե, մարդկանց հետաքրքրությունների առումով հնարավոր է երբեմն այդ էքստրիմը ավելի գրավի, բայց դուք մի բան նկատեք, տնտեսությունը առանց վարկերի գրեթե չի աճել 8 տարում։ Իսկ դա գիտեք ինչ է նշանակում։ Վարկերը մի հատ հատկություն ունեն, որ իրանց պետք է հետո փակես։ Մենք գտնվում ենք տնտեսության, պղինձը թանկ է, Հայաստանից պղինձ ենք արտանում, Ռուսաստանից ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում գումարներ ա գալիս։ Դեռ լավ վիճակ է, քանի որ երկու լավ բան ա տեղի ունեցել, կարելի է ասել, նու վատ հումանիտար առումով, տնտեսական առումով ռուս-ուկրաինական պատերազմի հարցը, տնտեսական էֆեկտը դրական է, հումանիտար առումով կատաստրոֆիկ, եւ երկրորդը պղնձի գինը պատմական ռեկորդներ ա խփում, բայց մեր երկիրը շարունակում է պարտք վերցնել ու գրեթե ամբողջ աճը, այս ինչ տեսնում ենք, ժողովուրդ, ինչ տեսնում ենք, վարկ ա, կեսը ժողովրդի, կեսը պետության, չկա տակը գյուղատնտեսություն, գյուղատնտեսությունը անկում է ապրում։ Պարոն Կարապետյան, դուք դեռ շարունակում եք պարոն Ղազարյանի հայտարարությունը խնդրահարույց համարել, թե ոչ։ Մենք ներկայացրեցինք մեր մոտեցումը, կարծում եմ մեր մոտեցումով ամեն ինչ ասված է։ Կարողություն էլ երեխեք։ Պարոն Կարապետյան, Զերծ մնա այդպիսի բառեր կիրառելուց, պարոն Ղազարյան։ Բառացի չեք ասում, պարոն։ Ներողություն կխնդրի, թե ոչ, պարոն Ղազարյան։ Մենք արդեն տեսանք այն, ինչ տեսանք, շնորհակալ եմ։ Մաղմուտ ձևեց խմում եք ազգային ժողովի նիստերին գալուց առաջ։ Ես չէ, բայց գործընկերներ ունեմ, որ այո։ Ո՞նց է ձեր նյարդերը դիմանում, երբ որ ձեր առջև կանգնած, ձեր թիմակցին, ընդհանուր առհասարակ, ասես, շատ վիրավորական եւ կոշտ բառապաշարով խոսում են, մատ թափ տալով, չգիտեմ, ասում են ազգային ժողովից դուրս կշպրտենք, կէվակուացնենք, սադրիչ, էլ ինչ ասես ասում են։ Ես հասկանում եմ, որ հիշում եմ, թե ում համար եմ այստեղ, հիշում եմ, որ իմ ժողովրդի, այսինքն մեր հասարակության այս ամբողջ ընթացքում անցած տարվա ինչքան գյուղեր ենք եղել, ինչքան մարդկանց հետ ենք շփվել, ինչ պատասխանատվություն ունեմ ես այդ մարդկանց առաջ, 100 հազարների, ու հիշում եմ, որ այս պահը ոչ աշխատանքից խոսալու պահ է, այդ մարդկանց օգուտ չի իմ ժամանակը, որ իրանք ինձ գործուղել են այստեղ, ու հասկանում եմ, որ առաջնահերթությունը մարդկանց կյանքի վրա ազդեցությունն է, գեր առաջնահերթությունը փոփոխության արդյունքում, որովհետև բազմաթիվ են պրոբլեմները։ Իսկ ընդհանուր առաջնահերթությունը ձեր արհամարհանքը, լռությունը սխալ չեն հասկանա մարդիկ։ Մեր հասարակությունը կարա վստահ լինի, եթե անձնական ոչ մեր հասարակության կողմից գործուղված այստեղ մարդ լինեինք մենք, այդ վստահությունը չստացած լինեինք, անձնական խնդիրները լուծելը չեմ կարծում, որ մարդ կկասկածի, որ շատ հեշտ կարող եմ խնդիրների տեղային լուծումներ տալ, դրական։ Բայց կարծում եմ, որ առաջնայինն է մեր մարդկանց կյանքի բարելավումը, հիշենք ինչի համար ենք մենք ստեղ եկել ու լուրջ վերաբերվենք մեր աշխատանքին, լուրջ վերաբերվենք ինչի համար ենք ստեղ։ Գիտեմ թվերը ձեզ հետաքրքիր չի, բայց թվերը շատ, շատ վախենալու են։ Պարոն Ղազարյանի հետ կապված դուք որևէ մոտեցում կամ իր դիրքորոշումները, հայտարարությունները փոխելու կամ իրեն ինչ որ հորդոր եղել է Արդեն նշեցի, կարծում եմ ինքը արդեն ինքը կներկայացնի, ինքը խնդրել է, որ այդ հարցով ինքը միայն ներկայացնի։ Պարոն Կարապետյան, երկու օր առաջ հանձնաժողովների ձեր առաջարկած թեկնածուներին դուք ունեք պլան B, պլան G, ինչ գործողություններ եք անում։ Կորոշենք, կորոշենք։ Պարոն Կարապետյան, երկու օր առաջ դուք երբ խոսեցիք ադրբեջանցիների Մեղրիի սահման այցելության վերաբերյալ էլեկտրասյուների տեղադրման հնարավորության մասին, երեկ Փաշինյանը դրան անդրադարձավ եւ նշեց, որ սենսացիա եք դարձրել, բայց դրա վերաբերյալ օրինակ հայկական կողմը հաղորդագրություն է տարածել եւ ընդհանրապես դա նորմալ է երկու երկրների համար, նաև նշեց Հայաստանի մասով, որ արևային կայաններ կան։ Առաջնային մենք ինֆորմացիան ստացանք ժողովրդից, ժողովուրդը Ուժեղ Հայաստան կուսակցության Անցած տարվա սեպտեմբերին ա եղել։ Ոնց որ այցելությունների պահեր կարող եք ճշտել, ամեն է եղել ձեր տեղեկություններով, այս տարի եղել է։ Ամիս առաջ ժողովուրդը ահազանգում էր Ուժեղ Հայաստան կուսակցությանը եւ մտահոգություններ էր հայտնում, որ ադրբեջանցիներ աշխատանքների ինչ որ ուսումնասիրություն են կատարում մեր հայրենիքի այդ հատվածում։ Վերջին հարցը թիմերի վերաբերյալ, քանի որ դուք նշել էիք, որ առաջադրելու եք թեկնածուներ, դուք արդեն որոշում ունեք, որ համայնքում, Գյումրիում, Արթիկում, Աբովյանում դուք արդեն որոշել եք թեկնածուներ։ Մի քանի համայնքում ունենք, մի քանի համայնքում դեռ որոշումների փուլում է։ Կներկայացնենք ընթացքում, որպեսզի վերջնական հենց ներկայացնելու ժամանակ բոլորին կներկայացնենք։